Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը ամեն տարի այցեր է կազմակերպում մարզեր հանդիպելու նախազինակոչային տարիքի պատանիների հետ։ Գորիսյան այս տարվա հանդիպման սկզբում համալսարանի պետը խոսեց Սյունիքի ռազմավարական նշանակության մասին ու շեշտեց հետագայում ծինված ուժերի սպայական կազմը սյունեցիներով համալրելու կարևորությունը։ Այս հատվածը, այս տարածքը մեզ համար շատ կարևոր է, եւ այս տարածքում որպեսզի մենք ունենանք զինվորականներ, նկատում եմ սպաներ, դա առավել եւս օրվա հրամայականներ, մեկա պատերազմ եղավ, բոլորս են գնալու, կապչունի հացթուխ ես, վարորդ ես, բոլորս գնալու են, բայց նրանց ղեկավարը պետք է լինի գրագետ սպա, եւ ռազմական համալսարանի առաքելությունն է Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ապահովել արեստավար զինվորականները սպաներով։ Ներկաներին տեղեկություն տրվեց համալսարանում պատրաստվող ռազմական մասնագիտությունների վերաբերյալ։ Ներկայումս հաստատությունում կա 757 կուրսանտ, որոնց թվում սյունեցիները շատ քիչ են եւ հիմնականում Սիսիանից։ Մյուսները գերադասում են աշխատել արդյունաբերությունում։ Նպատակը զինվորական մասնագիտության, որը որ մեզ այսօր շատ պետք է մեր պետության գրավչությունը բարձրացնելը, որտեղ մարդիկ գրեթե տեղյակ չեն, բոլորը լսում են զինվորական եւ պատկերացնում են այլ բաներ, մարդիկ տեղյակ չեն, երբ որ մարդկանց բացատրում ենք, տեղեկացնում ենք, ինչ է հրամանատարը իրենից ներկայացնում, որտեղ մենք մեր մոտ ուսուցանվելուց հետո դա սպա են դառնալու և որպես հրամանատարներ համալրելու են մեր շարքերը։ Արցախյան երկրորդ պատերազմը ցույց տվեց, որ ռազմական գործի կատարելագործումը սահմաններ չի ճանաչում։ Համալսարան ապահովված է այն անհրաժեշտ ուսումնանյութական բազայով, ինչով որ պետք է տվյալ մասնագետին, ինչն անհրաժեշտ է տվյալ մասնագետին պատրաստելու համար։ 4 տարի ուսուցանվելուց հետո մենք կարող ենք հստակ ասել, որ տվյալ մասնագետը, ինչ մասնագիտությամբ որ փորձում է զինվորական դառնալ, ինքը պատրաստի կադր, արդեն կարող է շարունակել զորքերում իր ծառայությունը։ Սյունիքում առանձնապես շատ է զգացվում ռազմական գործին տիրապետողների կարիք։ Մասնագիտություն ձեռք բերելուց հետո գերազանցիկ շրջանավարտները կարող են ընտրել իրենց ծառայության վայրը։ Մտավախությունը կա հատկապես ծնողների մոտ։ Ուղղակի անհրաժեշտ է երեխաներին ճիշտ բացատրել, որ երբեք պատերազմի դեպքում բոլորս ենք զինվոր լինելու։ Պատերազմի դեպքում իմանան, որ իրենց երեխան, եթե զինվորական է, ավելի լավ է կողմնորոշվելու, ավելի գիտակ է իրավիճակին, ավելի լավ է տիրապետելու, ավելի վերջի վերջո ինքը հրամանատարը լինելու, ավելի ճիշտ է կողմնորոշելու իր զորքին։ Գորիսեցի պատանիների շրջանում ռազմական գործում խորանալու ցանկացողներ կան։ Ուզում եմ մասնակցել, ընդունվել Վազգեն Սարգսյանի դպրոցը, այնտեղ ավելի խորացված տարբերակով հետախույզը սովորեմ, որ ապագայում դառնանք հետախույզը։ Ինձ թվում է, թե աղջիկներ, թե տղաներ պարտավոր են, որովհետև ես մեր երկիրն է, ու եթե մենք չպաշտպանենք, հաստատ ոչ մեկ չի պաշտպանի։ Ցանկացած տղա հասարակության մեջ պարտավոր է, ասենք, ծրարությունը մատից իր հայրենիքին, հետագայում էլ, եթե ինքը չի ընտրել ոչ մի մասնագիտություն, կարելի է այդ ուղղությամբ գնալ, որտեղ հետագայում ես այդ տարածքները, որը կորցրել եք, հարկավոր է հետ բերել, ու դրա համար պետք է նմանատիպ մասնագիտությամբ տղաները, որպեսզի կարողանան ղեկավարել մեր զինված ուժերը եւ հաղթանակների ստել։ Իր 25 տարվա պատմության մեջ ռազմական հաստատությունը երբեք դիմորդների պակաս չի ունեցել, սակայն Սյունիքից առավել հարկավոր են։ Հանդիպման ավարտին Գորիսի դպրոցի զինղեկները ստացան պատվոգրեր։